Սերունդներ, դուք ձեզ ճանաչեք սարդարապատից։ Բանաստեղծն անշուշտ չէր կարող իր պատգամը սահմանափակել լոկ ճակատամարտով, որի նշանակությունը իրավամբ մեծ է։ Այդ պատգամը ճակատամարտից զատ նրա ոգու ու խորհրդի մասին է։ Մայիսի 28-ի խորհրդին դառնալիս շատ հաճախ իրարամերժ շերտեր են բացվում, որն իհարկե ամենևին չի ստվերում, հակառակը ավելի է արժևորում օրվա իմաստը։ Ինչպես է օրվա խորհուրդն ընկալվում Արցախում, պատմաբանի տեսակետը նաև անձնավորված է։ Մայիսի 28-ի խորհուրդը ինձ համար դա թերևս այսպես ասեմ, բարձր նշանակության երևույթն է, իրադարձությունն է, որ եւ ինձ համար դա հենց պետականության խորհուրդն է։ Ինչ վերաբերում է Արցախում տոնի խորհրդի ընկալմանը, ապա թույլ տվեք ասել, որ այո, առ այսօր դեռ այն նշանակությամբ եւ այն ոգևորությամբ չի դա ընկալվում մեր կողմից եւ դա խորհրդային ժամանակների ազդեցությունն է բնականաբար եւ աստիճանաբար, բայց նկատելի է այնուամենայնիվ, որ արդեն իսկ ժողովուրդը, մեր հասարակությունը հասկանում է մեր ազգային պետականության այդ տոնի անասելի մեծ նշանակությունը եւ տարեցտարի արդեն ես կասեի, որ դա իրավամբ վերեացվում մեզ համար իրական տոնակատարության։ Ինչքան էլ որ աշխարհակաղակական իրավիճակն անկախություն թելադրեց Հայաստանին, այդուհանդերձ այն նաև նվաճվել է սարդարապատի ճակատամարտով։ Ճակատամարտ, որով հայ ժողովուրդը ապրելու հայտ ներկայացրեց աշխարհին, ամուր կարճելով այն փոքրիկ հողագոտորին, որի վրա էլ ստեղծեց իր դարավոր երազանքը։ Պետականությունը։ Պատահականությամբ, թե նախախնամությամբ, թե սարդարապատում, թե Հայաստանի Առաջին Հանրապետության ձևավորման փուլում ճակատագրական դերակատարություն են ունեցել նաև արցախցիները։ Զարմանալիորեն տոնը լիարժեք ընկալում այնուամենայնիվ չի ստանում Արցախում։ Արցախահայությունը ոչ միայն պարզապես ականատեսն է եղել այդ ամեն իրադարձությունների, այսինքն այն, ինչ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև իրական մասնակիցն է եղել։ Եվ դա այլ կերպ չէր էլ կարող լինել, որովհետև Արցախը Հայաստանի մի մասն է հանդիսացել հենց այդ ժամանակներում նաև եւ բնականաբար որպես Հայաստանի մի մասնիկ Արցախահայությունը նույնպես ակտիվորեն է մասնակցել եւ մայիսյան հերոսամարտերին եւ Հայաստանի Առաջին Հանրապետության կայացմանը բավական է նշել եւ շեշտել հենց թեկուզ այն իրականությունը, որ մայիսյան հերոսամարտերի կազմակերպիչը եղել է Արամ Մանուկյանը, մի անձնավորություն, որ ծնվել, կրթվել եւ որպես անհատականություն կայացել է հենց Շուշիում։ Սարդարապատի ճակատամարտում Արցախյան գունդը Պողոսբեկ Փիրումյանի գլխավորությամբ, որ մարտի մեկնելուց առաջ Գարեգին եպիսկոպոսի կողմից մահապարտների գունդ անունով էր կնքվել, սա կարծում եմ շատ բան է իր մեջ խորհրդանշում։ Չեմ կարող չհիշատակել պարզապես Դանիել Բեկ Փիրումյանի անվանումը։ Բոլորին հայտնի է, որ նա եղել է Սարդարապատի ճակատամարտի գլխավոր հրամանատարը։ Մայիսի 26-ին ինքը անձամբ գրոհի նետվեց եւ փաստորեն եւ Սարդարապատի ճակատամարտում որպես հրամանատար, որպես անձամբ մարտերի մասնակից նա իրավամբ դարձավ ազգային հերոս։ Թարմացվեց Սարդարապատով ըստ էության Կիլիկյան թագավորության ընդհատված մեր պետականության գենետիկական հիշողությունը հայերականության մեջ ինչ որ ձևով պահպանվել է թերևս միայն արցախյան եւ շունյաց մելեկությունների ձևով։ Շրջադարձային պատմաքաղաքական իրադարձությունները կանխատեսելի եւ անկանխատեսելի են միաժամանակ։ Օրինաչափության եւ պատահականության յուրահատուկ կշռույթի արդյունք են։ Մեր տիպի ժողովուրդները անկախություն ստանում եւ կորցնում են համաշխարհային մեծ վերադասավորումների արդյունքում։ Որքան էլ անկումային լինի երկրի վիճակը, նրա մեկ անգամ ձեռք բերված անկախությունը կպահպանվի առնվազն այնքան ժամանակ, որքան կգոյատևի ուժերի արկա համաշխարհային մեծ դասավորությունը։ Իսկ ահա ուժերի մեծ վերադասավորման պահին է բացահայտվում ազգերի եւ պետությունների իրական գինն ու ներուժը։ Այդ ժամանակ է, որ թափված ջանքը կոնկրետ նյութական մարմնավորում է ստանում եւ արդյունքը համապատասխանում է ջանքի քանակին եւ որակին։ Եվ 1918-ի եւ 1991-ի օրինակները հաստատում են այս օրինաչափությունը։ Իրադարձությունները երբեք ինձ այնպեսին չի լինում։ Իրադարձությունների համար պայքարում ես եւ անկախ նրանից ինչ բնորոշում պետք է լինի, այդ պայքարի արդյունքն էր դա։ Եթե ուշադրություն դարձնենք 19-րդ դարի 90-ական թվականներից մինչև 1918 թվականի մեր ազգային ազատագրական պայքարը, մենք կտեսնենք, որ դա տրամաբանական շարունակությունն է։ Ուրիշ բան է, թե ինչ առիթ օգտագործեց եւ ինչպես հասանք այդ անկախությանը, բայց միանշանակ դա սխալ է եւ դա երկար տարիների պայքարի արդյունքներ։ Գիտեք, բացառում է, որ սխալներ թույլ չտրվի, որովհետեւ գնում եմ լրիվ ուրիշ իրավիճակ էր քաղաքական,
բայց ամենակարևորը հիմնական նպատակը իրագործվեց։ Այսինքն փորձեցին խուսանավել արևելքի եւ արևմուտքի միջև եւ այդ խուսանավելու ժամանակ չտարվեցին պաշտոններով, այլ փորձեցին ստեղծել երկիր։ Եվ 2 տարվա ընթացքում նայեք բոլոր ասպարեզներում մշակույթ, կրթություն, տնտեսություն, ռազմական գործ եւ տեսեք ինչ մեծ հաջողությունների է հասել 2 տարվա ընթացքում Հայաստանի Առաջին Հանրապետությունը։ Հայերը սիրում ենք անդադ խոսել պատմությունից դասեր քաղելու անհրաժեշտությունից, որքանով է հաջողվում այլ հարց է, սակայն դա նշանակում է վերլուծել անցյալը, գտնել սխալները եւ ձգտել չկրկնել։ Պատմության դասը ընկալող ազգերը կարողանում են դիմակայել մարտահրավերներին, իսկ մեր նման հին ժողովուրդները նման դասերով հարուստ են, որոնք են Առաջին Հանրապետության գլխավոր դասերը։ Մայիս 28-ի գլխավոր դասը անկախության ձեռքբերումն է։ Ամեն մի ազգ դարերով հազարավոր, նույնիսկ միլիոնավոր զոհերի գնով փորձել է ձեռք բերի անկախություն։ Եվ հայ ազգը 20-րդ դարում կարողացավ ձեռք բերել անկախությունը այն ժամանակ, երբ 3 տարի առաջ ցեղասպանություն է տեսել։ Անկախությունը, ազատությունը ցանկացած բնական էակի ամիոբայից միջև, չգիտեմ, ինչ կենսաբանական բոլոր էակների ամենակայուն վիճակն է։ Ինչ է նշանակում անկախ, դա քանակից, աշխարհագրական չափերից բացարձակ կապ չունի, անկախություն նշանակում է իրականությանը նայել սեփական պետության արժե համակարգերի նպատակների տեսանկյունից։ Անկախության գաղափարը շատ ավելի ոչ միայն սիմվոլիկ էր, այլև հենց ռեալ էր, որտեղ եղերն տեսան ժողովուրդը վերադարձրեց անկախությունը եւ կարողացավ ստեղծել երկիր, որը 2 տարվա ընթացքում 12,000 քառակուսի կիլոմետրը դարձեց 71,000։ Երկրորդ դասի երևի Սարդարապետի ճակատամարտի, որ հայությունը հույս չդրեց մենակի ինքը իր վրա։ Ուրիշ կողքից ուրիշ ոչ մեկի հույսին սпасելով ոչ մեկի օգնությանը չսպասեց։ Բնական է, որ դրա հետ միասին եղան նաև մարտավարական որոշ սխալներ, որ մենք պետք է շատ լուրջ ուսումնասիրենք եւ փորձենք պատմության դասեր քաղել։ Բազմադարյան ազգի հզորությունը նրա մեջ է, որ իր պատմությունից կարողանում է դասեր քաղել։ Շնորհավոր ազգային պետականության վերականգնման օրը, որը դեռ ուսումնասիրության կարիք ունի եւ արժանավույնս գնահատված չէ։ Հուսանք, որ այդ գնահատականը շատ չի ուշանա։